Azerbaycan devlet yerevanı masrafı siyasetini tasarlamayacağım. İntesatlar çoğu. Sonra bir masnaksı bunlar Rusastan'da başlıyor. Bir boşmuyor Rusastan'da. Yani sör, Türkiye'nin akarı için herhalde dolar yet. Otur o, bizim çiftler. Ve hangi bir tasma dökün? Orası Türkiye, Kıntı'nı kınarkeli o. Arakadır'a satsız fazla bağlı. Daima patak esonuna bakıyor. Ne kadar karşı? Արդեն, թե արդեն մեր կողմից ասեմ, ներկայումս շատ հարցեր կան։ Սուրքի հետ կապերի համատնդում, Հայաստան սուրք կապերի համատնդում, Սուրք սուրք կապերի համատնդում, որ այսօր գլխավոր հարցերից մեկն է։ Եվ վերջապես այսօր Հարան Հակոբյանը կասի, թե ինչ խնդիրներ են դրված այսօր համատեղում։ Մենք այսօր լուրջ հարցերից մեկս վերաբերում այդ նախաձեռնությունը Ռուսաստանի Հանրապետության համաշխարհային կոմիտեին։ Մենք ստեղծել ենք շարժում ենք ձևավորել համին համազգային միասնություն։ Այդ համազգային միասնությունը 3 կիլոմետրից է բաղկացած, գիտեք Հայաստան, Սփյուռք, Արցախ։ Եվ պատմության մեջ երբեմն այդքան պետք չէր միասնություն, ինչքան այսօր։ Եվ մենք փորձում ենք այս 3 հատվածը միավորել, միասնական հանդես գալ, հատկապես այսօրվա աշխարհական իրադարձությունների պայմաններում։ Հայաստանի համար միշտ էլ սատար կարող է լինել Սփյուռքը։ Սփյուռքը դա հսկայական, եթե մեր ազգային դժբախտության արդյունքում է ձևավորվել Սփյուռքը, այսօր դու կարողանում նա տրված հնարավորությունը օգտագործի։ Առաջին հերթի, որպեսզի կարող Սփյուռքում ստեղծի Հայաստանի նկատմամբ լավ բարեհոգեբանական առաջնի դուրս։ Սա գլխավոր է, այն որ ասում եմ փոքրություն, որ ոչ մի քիչ չկա, որ քովի մասին է խոսքը, որ Սփյուռքի ճակատին։ Խոսքը մեր երկրի ճիշտ ներկայացնելն է, յուրաքանչյուր համայն լավանալ իր բնակության երկրում ճիշտ ներկայացնելն է, ճիշտ, ասենք սկսած, գիտեք, 4-օրյա պատերազմից սկսած, թե ինչ տեղի ունացել, ով էր մեղավոր, ինչ այդպես է, բազմաթիվ և բազմաթիվ հարցեր կան, այդ միասնությունը ես ասում եմ, կենսական նշանակություն, կենսական։ Այլ ինչ խնդիրներ այսօր ունի Ռուսաստանում բնակվող հայերը, որի մասին դուք այսօր կբարձրացան կամ առհասարակ, որոնք ձեր օրենքարկում են։ Շատ ծավալուն հարց եք տալի, ես ուզեմ, թե չուզեմ թրսի պատասխանել։ Ինչ խնդիրը Ռուսաստանի համայնք ունի և հայապահպանության խնդիր։ Իդեք, համայնքը տարբեր փորձագետների գնահատմամբ բնակում են ավելի քան 3 միլիոն, որից միայն 1,500,000 Ռուսաստանի քաղաքացիներ, մնացածը աշխատանքային միգրանտներ, ինչը հետաքրքիր աշխատանքային միգրանտներ։ Այդ աշխատանքային պայմանների ստեղծում, նորմալ աշխատանքային պայմանների, ռուս ծառայությունների ձեռքում, ինչպես քաղաքացիներ և երաշխական տեսականությունը բարեբախտաբար այսօր այդպիսի պայմաններ ստեղծում են, մենք 5 երկրների աշխատական տեսականություն անդամը, քաղաքացիների համար ստեղծվում բավականին մասնավոր պայմաններ, որպես աշխատանքային միգրանտներ, բոլորի համար, ինչպես որ մի քիչ նվազել, բայց իրավական պաշտպանության աշխատանքային բրդամշակութային հարցերը ոչ կան եւ կան որոշակության կետերում, որ գուցե Հայաստան Սփյուռք հարաբերությունների սերտացման չէ։ Նշվեց, որ կարևորագույն խնդիրը լեզվի խնդիրը, մի փոքր խնդրում դրա մասին եք։ Լեզվի գիտեք, բոլոր համայնքներում ստեղծվել են մշակութային տներ, ունենք էս աշխատանք տարում, կիրակ նորյան շապատորա դրոստը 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 հիմնադրումից հետո 16 տարի աշխատում է։ Ես շապատորը կիրակ նորյան դրոստը թվականակը 10-նապատկ է, բայց դեր խնդիր դեր չի ուզում, այսօր մենք Ռուսաստանում չունենք հայկական դպրոց, ասենք ես ուտակում եմ հայկական դպրոց, որ Հայաստանից ծրագրերով մարդ կարող է։ Բնական է, որ մեր երեխաները սովորում են ռուսական դպրոցում։ Ամեն ինչ արվում է այսօր երբոր հանդիպումը ժամի 2-ին Սփյուռքի նախարարություն հայապահպանության նվիրված մրցանակաբարի ծրագրի արդյունքներ հաջորդում, որ անց եկածում Սփյուռքի նախարարությունը Ռուսաստանի Հանրապետության և համաշխարհային հետապնդման կոնգրեսի հետ համատեղ փորձում ենք բոլոր ինչքան հնարավոր կա օգտագործել, որտեղ լեզու չիմանալը արդեն դա նշանակում է, որ գլխավորը հայապահպանության դա լեզու է։